Մեր եթերը շարունակվում է, շարունակում ենք քննարկել սահմանազատումը, սահմանազատումը, որը սկսվել է Տավուշի մարզից։ Մեր հյուրն է Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Պարոն Սարգսյան, կուզեի ձեր գնահատականը լսել ընդհանուր առմամբ այդ համաձայնագրի շուրջ, ես մի փոքր խոսեցի այդ մասին, փորձեցի նշմարել և դրական կողմերը, և հնարավոր վտանգները, և մարտահրավերները, ըստ ձեզ որոնք են դրանք։ Կարծում եմ երևի կկրկնեմ այն դրականն ու այն բացասականը, ինչը դուք եք ասել, որովհետև հանրային ընկալման մեջ դա այդպես է։ Անմիջապես հրապարակումից մի ժամ հետո ես համացանցում հանդես եկա գրառմամբ, որտեղ ասացի, որ փաստաթուղթը քաղաքական մասով ի նկատի ունեմ երկ կողմը և մասնագիտական մասով լուրջ վերլուծության խնդիր ունի, բայց նախնական առումով բավականին դրական առաջընթաց եմ տեսնում, առաջին, որ խնդիրները լուծվել են առանց պատերազմի, առանց հրանոթների համազարգի, առանց անոթաչու սարքերի ու զոհերի, սեղանի շուրջ մասնագիտական հանձնաժողովներով, քարտեզներով և գեոդեզիստներով, երկրորդը, որ հիշատակվում է, որպես հիմք է ընդունվում 91 թվականի Ալմատի հռչակագիրը։ Դրանից հետո այդ գրառմանը տակ ֆանտաստիկ մեծ թվով գրառումներ սկսեցին գալ, ու չթաքցնեմ, որ 90%-ից ավելին ուղակի բողոքում էին, մի 30% հայհոյանք ու սպառնալիքներ էին։ Դա հասարակության բաժնի էր։ Այո, այս ենթատեքստի մեջ է։ Ես դա բնական եմ համարում, որովհետև ինքը հեշտ խնդիր չի, և այդ բարդ խնդիրը մարդիկ էմոցիոնալ հարթության վրա, երբ որ առերեսում են, այլ կերպ են ընկալում, բայց համոզված եմ, որ ժամանակի մեջ իրենք գնահատելու են այդ ու համարելու են, որ դա լավ լուծում է։ Թերությունների մասով կարող եմ ասել, որ համարում եմ, որ միշտ համարել եմ, որ մեր ու Ադրբեջան սահմանազատման խնդիրների առումով մենք պիտի ներառենք երրորդ կողմ, որը նման փորձ ունի, որ առաջարկություններ արել է, ի նկատի ունեմ Եվրոմիությունը, բայց այստեղ էլ պիտի ընդունենք, որ դա միայն մեզանից կախված չի։ Բնականաբար Հայաստանի իշխանությունները կամ Հայաստանի իշխանության ցանկացած իշխանավորով կբանակցեր, կուզենար, որ երրորդ կողմը լիներ, որը կպահեր ընդհանուր խաղի կանոնները, առավել ևս, որ ԵՄ-ը նման խմբերը միջազգային օրենքներ էին պահել, ու ինչ Հայաստանին միանշանակ ձեռնատու է, և այդ բանակցողն էլ բարձր պատիվ կունենար, քանի որ խնդիրները այդ հարթության մեջ էր լուծվում, ու այս պարագայում խնդիրն այնպիսին էր, որ Ադրբեջան ուղղակի ժամկետներ էր ֆիքսել, ու եթե ժամկետներում Հայաստանի իշխանությունները, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը չգնար Տավուշ հանդիպման, Բլինկենը հեռախոսազանգ չունենար ամսի 3-ին, ապրիլի 3-ին Ալիևի հետ, և Ալիևից չստանար են խոստումը, որ ինքը Պրահայի իր ստորագրությունը դրա կողմնակից է և ընդունում է Ալմատան, զարգացումները կարող էին շատ այլ լինեին, և այս պատճառով կարծում եմ, որ երրորդ կողմ ներգրավել շատ բավականին դժվար կլիներ, ու այստեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ուղղակի ուղիղ արճակատումից, որով Ադրբեջան արդարացնելու էր, որ իր տարածքն է և ինքը չի արել այդ, կարող էր այդ անել։ Հիմա Հայաստանի Հանրապետության իշխանությունները ստացան այդ կոնֆլիկտը սահմանազատման հարթություն բերելու համատեքստում, ինչը համարում եմ դրական, և ես իրավիճակի պայմաններում երրորդ կողմի բացակայությունը մեծ բաց թողում չեմ համարում, իհարկե ես շատ կուզենայի, որ հետագայում ամեն ինչում, երբ որ ես վտանգը չկա, որ Ադրբեջանը կարող է այդ խնդիրը դնել, որ իրն է ու պատերազմով պիտի վերցնի, ասենք ենթադրենք, եթե ինքը փորձի Արարատում, չի կարող է տանել, ու այդ դեպքում պարտադիր երրորդ կողմը պիտի պարտադրեն, եթե երասխի մասում ենթադրենք ուզենան սահմանազատման գործընթաց անել, չի կարելի երաս կամ Եղեգնաձորում կամ Վայքում սահմանազատման գործընթաց անել առանց երրորդ կողմի ներգրավման։ Մյուս թերությունը, որ նշված է, որ պիտի հետագամանակցությունների ընթացքում կարող են իհայտ գալ և այլ հանգամանքներ, որ ավելի բարձր լինեն, քան Ալմատան, բնականաբար ես պնդել է Ադրբեջանը, բնականաբար Հայաստանն էլ պնդել է, որ պիտի պարտադիր Ալմատին գրված լինի, և ես կարծում եմ, որ Իլհամ Ալիևը
ես գրել է ոչ թե ինչ որ երևակայությունների կամ ինչի համար, ինքը ես գրել է, որտեվ ինքն էլ Ռուսաստանի նախագահ Պուտինն էլ մինչև Նաթանյահուն ու չգիտեմ Չինաստանի Սին սպասում են, թե Միացյալ Նահանգներում ով է ընտրվելու, կընտրվի Թրամփը, թե չի ընտրվի Թրամփը, իսկ եթե Թրամփը չի ընտրվում, այդ իրենց բոլորի պարտությունն է, որովհետև իրենք իրենց խնդիրների լուծումը տեսնում են այս համատեքստում. Այսինքն, այդ գրվել է ուղղակի ժամանակ ձգելու համատեքստում այդ ժամանակից ստացած արդյունքներից ինչ որ պահի օգտվել կարողանալու կամ չկարողանալու համար, չնայած ճիշտ կլներ, որ գրված չլիներ, բայց եթե այդ դեպքում պիտի փաստաթուղթ չլներ, որ խնդիրը մտներ հակադրության առումով, այստեղ էլ Հայաստանի իշխանություններին ինչ որ առումով հասկանում եմ, չնայած վերապահում ունեմ այդ կետի առումով, այնպես ինչպես վերապահում ունեի նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի առումով, որը պնդում էի, որ պետք էր ավելի երկար բանակցել ու չհամաձայնվել դրա։ Պարոն Սարգսյան, ես նոր այդ հարցը հնչեցրեցի, ես կարծում եմ այդ հարցը իրականում հարետորական է, կուզեիք իմանալ նաև ձեր կարծիքը, եթե ոչ այդպիսի լուծում, եթե ոչ դելիմիտացիա, ապա ինչ, այլ ընտրանքը որն է? Նախ պետք է պատասխանել մի հարցի, որն է Հայաստանի Հանրապետությունը և ինչպիսի տարածքում է գտնվում և ինչ չափման միավորներով է չափվում այդ տարածքը։ Հիմա գործող իշխանությունն ասում է, որ դա Ալմատին է 28,000 քառակուսի կիլոմետր, չգիտեմ ընդդիմությունն ինչ է ասում, ասում է 300,000 քառակուսի մետր է, ընդդիմությունն ասում է ոչ մի թիս հող, եթե շատ կարճ, գիտեք երկար են չէ ասել նույն բանը Արցախի պարագայում, հիմա ասում նորից են ասում, չկա պետություն, չկա պետություն, որը չունենա սահմաններ, որոշակի նշված սահմաններ, մեր պետության որոշակի նշված սահմանները Ալմատիում են, այդ 29,800-ն է, եթե որևէ մեկը ասում է, որ այդ սահմանները, չգիտեմ, 300,000 քառակուսի կիլոմետրն են և ինքն ունի այդ քարտեզները ու կարող է այդ հիմնավորել ու տեսնում է, որ այդ հիմնավորով կարելի է այդ 300,000-ը ցույց տալ, ես էլ գնամ տանը, քչփորեմ զինվորական շորերս գտնեմ, հակնեմ, գնամ կանգնեմ կողը, փորձեմ այդ վերականգնել, բայց իրականում այդ աննարին է ու որևէ մեկը նման բան չի ներկայացնում։ Հիմա տեսեք խնդիրն ինչումն է, պատերազմներում լինում են հաղթող ու պարտվող կողմեր, 94 թվականից հետո մենք էլ էինք խոսում ուժեղի դիրքերից և ուժեղի դիրքերից խոսելով այն առաջարկները ինչ անում էինք Ադրբեջանին դիրքային և այլ առումներով, անում էինք այնպես, մի բան էլ ավելի, ինչ հիմա Ադրբեջանն է անում, ու ես գաղտնիք չի, ու ես բնական բան է, հաղթողը աշխատում է թելադրել, եթե ես համոզված լինեի, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն իր ունեցած ներուժով և Հայաստանի Հանրապետության բանակը պաշտպանության նախարարությունը 50% հնարավորություն ունի այսօրվա պարագայում այդ սահմանազատումը սկսել ոչ թե Տավուշից, այլ սկսել Ջերմուկից, ես կասեի միանշանակ ոչ մի Տավուշ, գնում ենք ու Ջերմուկից ենք սկսում, ու Ադրբեջանին կասեի տեսեք, եթե այսքան ժամկետում դուք Ջերմուկի այդ տարածքից դուրս չգաք, մենք ուժով ենք այդ խնդիրը լուծելու, այդպես կասեր ցանկացած հայ, այդպես ասում է ցանկացած ադրբեջանցի, հիմա այստեղ լուծումը ո՞րն է, այստեղ լուծումը հետևյալում է, որ մենք հարևաններ ենք ու մենք պիտի մեր սահմանը ճշտենք, ձերը ձեզ, մերը մեզ, ձերը 86,600 է, մերը 29,800 է, այդ Ալմատի ճանաչված այդ 86,600-ը ու 29,800-ը եկեք ֆիքսենք ու շարժվենք առաջ, ինչն էլ այսօրվա դրությամբ իմ կարծիքով միակ լուծումն է, որը արվում է, և հեչ պատահական չի, որ աշխարի բոլոր լիդերները ողջունեցին այս փաստաթուղթը, բոլորը հասկացան, բացի Ռուսաստանից, որ մինչև հիմա չի ողջունել, և Հայաստանի Հանրապետության 5-րդ շարասյունից, որ ոչ միայն չի ողջունում, այդ համարում է վտանգավոր, իսկ ինչի չեն հասկանում, կամ ինչպես են մեկնաբանում, ես արդեն լրիվ ուրիշ հարց է, ես բարձրացակ այլ հարթությունում է, որովհետև գիտեք ինչ, եթե ասենք Բլինկենը ողջունում է, կամ ասենք Բարոզոն, կամ ասենք Շարլ Միշելը, նախ իրենք պարտավոր չեն որևէ բանի մասին տեսակետ ասել,
իրենք կարող են չասել, իրենց մամուլի խոսնակը կարող է հարցի դեպքում ինչ-որ կերպ անդրադառնալ, բայց իրենք երբ որ ողջունում են, այդ նշանակում է ողջունում են։ Եթե այդ փաստաթղթից իրենք դժգոհ լինեին, իրենք իրենց դժգոհությունը ինչպես Վրաստանի պարագայում է, այսօր որ ասում են, այն ինչ որ անում եք վատ է, այստեղ էլ կասեին, կամ ոչինչ չէին ասի։ Այսինքն այս փաստաթուղթը, ինչքան էլ փորձեն ներկայացնել այլ մեթոդներով, աշխարհի համար ընկալելի է եւ արևմտյան մոտեցումներին համահունչ է։ Դրա համար էլ այստեղ դրված է Պրահյան համաձայնագիրը, այստեղ դրված է Ալմատին եւ 91 տիվը, որը նաեւ Պրահայում ֆիքսվել է։ Հետեւաբար մենք ունենք գործընկերներ, ովքեր այս տարիներին ծանր իրավիճակներում կարողացել են դատարեցնել պատերազմը, ովքեր Հագայի դատարանում, ովքեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ովքեր ընդհանրապես լարված իրավիճակներում աջակցել են մեզ եւ Ադրբեջանին փորձել են բերել կառուցողական դաշտ, այդ մեր գործընկերների սրտով են ինչ-որ տեղի ունեցել։ Իսկ այդ մեր հետագա անվտանգության խնդրի առումով բավականին լուրջ բազա է, եւ հետագա պատերազմը դադարեցնելու կամ պատերազմական գործողությունները դադարեցնելու համար լավ հենք է։ Առավել եւս, որ իսկապես առաջին անգամ Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունները կլոր սեղանի շուրջ ընդհանուր հայտարարի են գալիս ինչ որ խնդիր քննարկելու, քարտեզներով այդ խնդրին անդրադառնալու, փորձելու այդտեղ լուծումներ գտնել։ Էնպես որ այս ենթատեքստում, այս համատեքստում այն մարդիկ, ովքեր դեմ են արտահայտվում, այս մարդկանց տրամաբանություն ես ուզում եմ հասկանալ։ Խոսքը չի վերաբերվում տվյալ գյուղի բնակիչներին, որովհետև այդ մարդիկ այդ հեռավորության մոտիկ հեռու լինելու այդ վտանգը տեսնելով փորձում են ավելի անվտանգ իրավիճակներում լինել։ Բայց ասեմ, որ դա այդ խնդիրը հարթահարվող խնդիր է, այդ սովորելու վրա։ Օրինակ ես 3 Տիգրանաշենում էի, դիրքը 5 կիլոմետր հեռավորության վրա է, ոչ ավելին, առավել եւս եւս երբեմն գնում եմ մեր զինվորների մոտ, ավելի մոտ, ոնտեղ բնակիչները կամ երասխի բնակիչները արդեն քանի տարի է որևէ խնդիր չունեն։ Ավելին, այն գյուղերը, որոնք որ նշվում են հայաբնակ այդ գյուղերը, մշտապես հրետակոծվել են եւ արդեն 10 տարի է, ասենք Հայաստանի Հանրապետության լրատվական ծառայությունները գոնե ամիսը մի անգամ, ասենք, տալիս են, որ ոսկեպարը, ասենք, գնդակոծվեց հեռահար զենքերից եւ այլնից եւ այլն։ Եվ կարծում եմ, որ այստեղի ունեցողը հենց այդ գնդակոծությունները նաեւ կանխելու է, որովհետեւ շփման գիծը վերածվելու սահմանապահ գոտու, որտեղ կանգնելու են ոչ թե բանակները ու շփման գիծը լինելու, այլ կանգնելու են սահմանապահներ, որոնց խնդիրները այլ հարթության մեջ են։ Հենց այս պահին Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը շարունակում է մնալ փակ իրանցի հատվածում, այդ մարդիկ ձեզ, որոնք այդտեղ հավաքվել են, ինչ են նրանք ուզում։ Գիտեք, իմ կարծիքով թող ինձ ներեն այդ մարդիկ, այդ մարդկանց մեջ են ազնիվները, որոնք որ կան, նրանց շատ պրոֆեսիոնալ արհեստավարժ կերպով օգտագործում են այդ մարդկանց հայրենասիրական մղումները, եւ եթե այդ մարդիկ ասեն, որ լավ, իրենք կանգնեցին, Հայաստանի իշխանություններն էլ զիջեց իրենց, ասես, լավ, դուք այդպես եք ուզում, այդպես չենք անում, ու չենք անում սահմանազատում, Ադրբեջանը հարցակվում է, թող հարցակվի, այդ մարդիկ ինչ են անելու, գնալու են տուն, իրենց տնեցիներին ասեն, այ կին, երեխեք, ձեր իրերը հավաքեք, գնացեք, որտեվ ստեղ պատերազմ է լինելու, ես մնում եմ մեր տունը պաշտպանեմ, իրենք հետ են անելու, իրենք հետ են անելու լավագույն դեպքում։ Վստահեցնում եմ, Երևանից են գնացել այնտեղ։ Գիտեք, Երևանից գնացածների մի մասը կարող է մնա, ինչ որ բան նկարվի, հետո ասի պետությունը բանակը չօգնեց եւ այլը։ Ես տեսել եմ, որ նկարվողներին շատ ենք տեսել։ Այո, այո, կոչեր անողները, տեսակետ ասողները գնում են, պատերազմի ողջ ծառայությունը թողնում են 18-20 տարեկան զինվորի ուսերին։ Ես նորից եմ ասում, եթե ես վստահ լինեի, որ մեր պետությունը այսօրվա իր պոտենցիալով Ադրբեջանին հակադրվելու հնարավորություն ունի, կսկսեի Ջերմուկից, էլ չխոսեմ Քյալբաջարի ու Լաչինի մասով սկսելուց, էլի։ Այսինքն, եթե մենք այդ ունենք, ու այստեղ խնդիրը նրանում է, որ Ադրբեջանը այդ ունեցավ 26 տարի հետո,
Ես ուզում եմ ասեմ, որ մենք գոնե հավասարի դիրքերից խոսելու համար մեզ շատ ավելի կարճ ժամանակ է պետք։ Իսկ այդ ժամանակի ընթացքում միանշանակ պիտի խնայվի մեր 18-20 տարեկան զինվորի կյանքը, մեր այն սպաների, ովքեր հայկական բանակ այսօր փորձում են վերակազմավորեն, այդ մասնագետները շատ չեն, հատ-հատ են հավաքվում այսօր։ Եվ ինչի՞ չէ, նաև այդ զինվորների, ծնողների, հայրիկների, մայրիկների, տատիկ-պապիկների առողջությունն ու հոգեվիճակը։ Այս ում ենք մենք կանգնեցնում այն ռիսկի առաջ, որի իրական հաղթանակի հնարավորությունը բոլորս էլ հասկանում ենք, որ այս պահին մենք չունենք։ Դա չի նշանակում, որ 3-5 տարի հետո մենք Ադրբեջանի հետ չենք կարող խոսել նաև մեր պայմաններով։ Դա նշանակում է, որ հիմա չենք կարող։ Ադրբեջանը գնացել է ամենանվաստացուցիչ պայմանների, 7 շրջան կորցրած, Լեռնային Ղարաբաղի մասին էլ չեմ խոսում, ույսները կորցրած, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախարարի հետ թուղթ է ստորագրել, որ իր տարածքում խաղաղություն ունենա, որ այդ խաղաղությունն օգտագործել է, բերել հասցրել է նրան, որ ինքը այսօր 26 տարի հետո խոսում է ուժեղի դիրքերից։ Մենք էլ այդ արանքում գնացենք եղել։ Այդ օրինակ է։ Ես նորից եմ ասում, մեզ 26 տարի պետք չի, բայց մեզ խաղաղություն պետք է ու զինվորի կյանքը հիմա գոնե խնայել պետք է։ Պարոն Սարգսյան, հայտնի է, որ Ադրբեջանը հրաժարվում էր Ալմաթի միջոցով լուծել խնդիրները Հայաստանի հետ։ Ինչ տեղի ունեցավ, որ Ալիևը համաձայնվեց։ Ես փոփոխվեց։ Դա այդ փոփոխությունները կայացել են նրանում, որ երբ որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը զանգեց և Ալիևին հավաստիացրեց, որ այս հանդիպումը քո դեմ ուղված չի, որ դու մեր պլան Ան ես, և այդ պլան Ան կարող է փոխվել մի պարագայում, եթե դու որոշես, որ Ադրբեջանը դառնում է Բելարուս կամ Ռուսաստան։ Դրանից հետո Ալիևն ասեց, չգիտեք ինչ, ես այդ ռուսական հաղթակ և այլը չկա, ես ձեր մոտ եմ, ձեր մոտ էլ կմնամ, եթե պետք է ես Պրայան ստորագրությունի իմ հարգում եմ, այ ռուսներն էլ հիմի իմ տարածքից դուրս կգան, այ հայերի մոտից դուրս չեն գա, իրենք ասում են, բայց իրենք տեսեք մնում են հապկում, իրենց մոտ ռուս սահմանապահները սահմանին կանգնած են ու հարում են։ Այդ ամբողջ ընթացքում Լաչինի փակ ժամանակ Ադրբեջանն ինչ էր ասում, ասում էր հայերը զենք զինամթերք են տարել, ու այդ իրենց աղդամի հենակետում, որ թուրքերի հետ իրենք բերել էին միասին, այնտեղ չէին ասում, ընկեր ռուսներ, դուք մեր հետ կանգնել եք այստեղ, որ այստեղ պահենք խաղի կանոնները, մոնիտորինգով եք, մոնիտորինգ անենք, բայց մոնիտորինգի ժամանակ դուք հայերին օգնում եք, որ ոչ մի անգամ ծպտուն չեն անել, այսինքն այս ընդհանուր խաղի կանոնները եղել ինչը նորից բացատրել պետք չի, բայց այն ժամանակից, երբ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը գնաց Միջինասիական Հանրապետություններում, այնտեղ հանդիպումներ ունեցավ, այդ ժամանակից սկսած և Իրանի հետ փոխհարաբերություններով Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, իրենք ընդհանուր համատեքստում Ֆրանսիային ընկալեցին այն հակառակորդը, որը փորձում է տարածաշրջանում Իրանին բերել այն դաշտ, որը կարող է Եվրոպայի հետ կապ ունենալ ու Իրանի էներգոկիրները դեպի Եվրոպա հանել, պլյուս ապահովել պլան Բ-ն, եթե Ադրբեջանը դառնում է Բելարուս, որովհետև միջինասիական կոմունիկացիաները սկսած էներգետիկ ռեսուրսներից, վերջացրած ճանապարհները, Եվրոպա գնալու մի տարբերակ ունեն, իրենք պիտի գան Ադրբեջանով, մտնեն Վրաստան, ասենք անցնեն Կասպի սովը, մտնեն Վրաստան, Վրաստանով Ադրբեջան, Վրաստան, Վրաստանից Սևծովով, Բուլղարիայով գնան դեպի Եվրոպա։ Հիմա եթե իրենք Գալկանիշի հանքավայրի ենթադրենք, այդ 26 տրիլիոն խորանարդ մետր գազն ուզում են տեղափոխել Եվրոպա, իսկ եթե իրենք ուզում են, իրենք այդ պիտի շրջանցեն Ռուսաստանը, որովհետև դա այդ գազը Ռուսաստանի գազին մրցակից է, ալտերնատիվն է, ինքը նա է, որ շուկայական հարաբերություն է ստեղծելու Եվրոպայում ու Եվրոպան դուրս է հանելու, Եվրոպայից հնարավորինս դուրս է մղելու Ռուսաստանին, հետևաբար ինքը չի կարող Ռուսաստանով գնալ կամ մտնել Բելարուս դարձած Ադրբեջան, իսկ արդեն մուտքը միշտ պլան Բ ունի, այդ պլան Բ-ն
Իրանն էր, պատահական չէր, որ Բարոզոն հայտարարում էր, որ Իրանի վրայից կարող են այն սահմանափակումները, պատժամիջոցների, որ կա, կամ գումարները, որոնք սառեցրել են, ապա շրջապակեն։ Պատահական չէր, որ Միացյալ Նահանգներն ու Իրանը գաղտնի հանդիպումներ էին ունենում։ Այս պլան բրի ապահովումն էր, որ տեսնում էին, որ Ադրբեջանը գնում է դառնա դեպի Բելարուս։ Եվ իրենք նաև ցանկացած պարագայում, իրենք երկուսն էլ պահելու են, ոչ մի տեղում չեն կտրելու, արևմուտքի քաղաքականությունն է այդպես, իրենք թե պլան A, թե պլան B պիտի պահեն։ Եվ ես մի քանի անգամ ասել եմ, որ խաղաղության խաչմերուկ ծրագիրը, ինչը եռանդով Հայաստանի իշխանությունները ներկայացնում են, դա միայն հայաստանյան ծրագիր չի, դա համատեղ մշակված ծրագիր է տարածաշրջանային ուղիների եւ էներգետիկ ճանապարհների առումով, եւ ես կարծում եմ, կամ ավելի շուտ համոզված եմ, որ դա մշակված է ֆրանսիացի մեր գործընկերների հետ, եւ հիմա էլ այն գումարները, ինչ տրամադրվում են Հայաստանին վերջին Եռակոմ հանդիպման ժամանակ, տրամադրվում են հենց այն նպատակով, որ նախնական այդ ծրագրերը մշակեն եւ այդ ծրագրերի համար տնտեսական լուրջ բազա ապահովեն։ Այսինքն Բրյուսելն էր իր լուման ունեցավ, Բրյուսելի ապրիլի 5-ի հանդիպումը լուման ունեցավ Ալիևի այս դիրքորոշման փոփոխության մեջ։ Սա միանշանակ է, որովհետև մինչև Բրյուսելի հանդիպումը Ալիևը համենայն դեպս գյուղերի եւ անկլավների հարցը այդքան կտրուկ չէր դնում եւ օրվա խնդիր չէր համարում։ Այդ խնդիրը ճիշտ է եղել 20-ի պատերազմից հետո, անմիջապես նոյեմբերի 9-ի փաստաթուղթը պաշտոնական հրապարակվելուց առաջ որոշակի մի ուրիշ փաստաթուղթ հրապարակվեց, որտեղ 8 գյուղերը, 4 գյուղը եւ 4 անկլավները կային, բայց հետո այդ խնդիրը կանգնեց, այդ թեմաները բազմաթիվ անգամներ են խոսել։ Մի քանի անգամ Ալիևը բարձրաձայնել է, ես գիտեմ, որ ընթացիկ բանակցությունների ընթացքում են հազվադեպ անդրադարձել հայկական ու ադրբեջանական կողմերը այդ խնդրին, այնպես չի, որ ինքը միշտ հանդիպումներում օրակարգի մեջ է եղել։ Ու մեկ էլ Ալիևը հիշեց, ինչի հիշեց, որովհետև ռուսներն ասացին, որ ժամանակն է, որ հիշես, որովհետև հիմա այն պահն է, որ պիտի Հայաստանում օգնենք 5-րդ Շարասյանը փողոց դուրս գալու եւ որոշակի փոփոխություններ անելու, այդ շատ ցավոտ թեմա է, մարդիկ փողոց դուրս կգան Երևանում եւ այլը։ Բարեբախտաբար այսօր հանրահավաքները մայրաքաղաքից տեղափոխվել են համապատասխան մարս, որտեղ կա խնդիրը։ Սա ասում է, որ ինքը համահայկական բովանդակություն, որպես այդպիսին այն խնդիրը, ինչը հիմա Տաուշում բարձրացնում են, տվյալ Երևանից գնացած բարձրացողները փորձում են տալ համահայկական բովանդակություն։ Իրենք փորձում են այդ դարձնել, բայց ինձ էլ ձեզ էլ ակնհայտ է, դուրս գանք Երևանի փողոցները, դուրս գանք, գնանք Արարատ, գնանք Վայք, Եղեգնաձոր, կտեսնենք, որ չէ, այդպես չի, ինքը չի կարող դառնալ։ Մարդիկ հասկանում են, որ խնդիրը պիտի լուծում ունենա, որ լուծման համար համապատասխան ներուժ է ունենալ պետք, որ այդ ներուժը Հայաստանը ուժեղի դիրքերից խոսելու ու որոշակի դեպքերում կոմպրոմիսներ չգնալու հնարավորությունը չունի, որտեղ դրա այլ ընտրանքը պատերազմն է։ Դու կարծում ես, պարոն Սարգսյան, որ այն մարդիկ, ովքեր որ հիմա կիրանցում ոսկեպարտիներին այդ թվում նաև հրահրում են եւ փորձում են անել այնպես, որպեսզի այս համաձայնագիրը, այս փաստաթուղթը չիրականանա, դա չեն գիտակցում, որ մենք այսօր չունենք այդ հնարավորությունը։ Ես համարում եմ, որ կան մարդիկ, ովքեր չեն գիտակցում, ովքեր քաղաքական առումով նման հասունություն չունեն եւ ովքեր դա օգտագործում են։ Այո, օգտագործում են նրանց կողմից, ովքեր գիտակցում են եւ ովքեր չեն տակցնում, որ Հայաստանի Հանրապետության ապագան տեսնում են միութիանական պետության շրջանակներում, որ այդտեղ են տեսնում ընդհանուր ապահովությունը, որ ինչ պատ է թող գան, ավել լավ է, չգիտեմ, գյուղերի մեջ կանգնեն կամ Հայաստան-Ադրբեջան սահմանին արանքում կանգնեն ռուսները, քան ուղիղ շփում լինի։ Արցախի իրավիճակը խրատդաս չեղավ մեզ համար, հա՞։ Գիտեք, իրենց կոլցո օպերացիան 91 թվականի խրատ չեղավ։ Գիտեք, իրենց համար ժամանակ ձգելը
թե երկրորդ թե երրորդ նախագահի պաշտոնավարության ընթացքում ժամանակ ձգելը եղել է իրենց աշխատանքի հիմնական բովանդակությունը եւ ուղղությունը եւ այդ մարդիկ այս տարիքում այլևս փոխվող չեն առավել եւս որ թողինձներեն կրտվելու է սերել չունեն ինչ գիտեն համարում են իրենք ամեն ինչ գիտեն վերջ իրանցից ավել ոչ մեկը չգիտի դրա համար փոխարինող էլ չունեն իրենցից հետո նստարանը դատարկ է փոխարինողի նստարանը դատարկ է այդ նաեւ իրենց թերությունն է ես մի անգամ ասել եմ որ Սերժ Սարգսյանի իրավահաջորդը Սերժ Սարգսյանն է ինքը չունի իրավահաջորդ դրա համար տեղի ունեցավ էս ամեն ինչը որովհետեւ այդ նստարանը սկսում էր 100-երորդ մարտուց չկար որևէ մեկը որը կարող էր այդ փոխարինել դուք խոսեցիք միութենական պետության կողմնակիցների մասին որ պետք է Հայաստանը մաս դառնա այստեղ եւս կա շատ կարեւոր հարց Ես օրինակ վստահ եմ, որ եթե նույնիսկ մենք դառնանք Աստված ոչ արածցե միութենական պետության մաս, դա մեզ համար որևէ երաշխիք չի պարունակի, որ Հայաստանը կմնա այդ 29800 քառակուսի կիլոմետր սահմաններով, որտեղ ես օրինակ վստահ եմ, որ այդ դեպքում մեզ սպասելու է Արցախի ճակատագիրը, Հայաստանը սկզբից կկիսվի Թուրքիա եւ Ադրբեջանի հետ, հետո էլ վերջում ռուսները շատ հանգիստ Արցախի օրինակով կարող են նույնիսկ Հայաստանը հանձնել Որովհետև Ուկրաինայում օրինակ խնդիրներ կունենան, կամ Սիրիայում խնդիրներ կունենան, որպես փրկագին։ Իմ համար դա ապացուցման կարիք չունի, որովհետև Ռուսաստանը Հայաստանից մի բան է ուզում։ Միջանցք, որը ինքը պիտի ուղեկցի եւ որով ինքը կարող է Կովկասում մնալով ազդեցություն ունենալ թե Ադրբեջանի եւ թե Թուրքիայի վրա եւ որով կդառնա նաեւ արևմուտքի համար մեկ թիրախներից մեկը։ Եվ Ես ամեն ինչը արվում է նրա համար, որ Հայաստանում տեղի ունենա իշխանապողություն, որի արդյունքում եկած նոր իշխանությունը, ասի որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը պիտի հարգվի, որ այո, պիտի դառնանք միութենական, որ Հայաստանի ողջ ճամաններում պիտի կանգնեն ռուսները եւ ոչ միայն օտանավակայանում, որովհետեւ մենք ինքներս մեր անվտանգությունը պահել չենք կարող։ Առաջիկ հայլը լինելու է այդ ռուսների ուղեկցությամբ այդ միջանցքով ադրբեջանցիներին ճանապարհ տալ, այսինքն Հայաստանը կիսելը։ Եվ երկրորդ Լեռնային Ղարաբաղի փորձը դուք շատ ճիշտ եք ցույց տվեց, որ երբ որ վստահեցին ռուսներին, նրանք եկան կանգնեցին, որ պիտի իրենք լինեին Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի արանքում եւ այդ իրենց վստահությունները ներշնչում։ Դա գրոշի արժեք ունեցավ, որովհետեւ նրանք ուղղակի մեր պաշտպանության բանակին նախ զինաթափեցին այն զենքերից, որով իրենք հերթափոխի էին գնում, խոշոր տրամաչափի իրազեկային զենքերից զինաթափեցին, ասացին, եթե դուք ձեր այդ խոշոր տրամաչափի զինտեխնիկա եք տանում հենակ այդ Ադրբեջանը այդ սպառնալիք է տեսնում ու կրակում է գնացեք միայն կալաշնիկովներով որից հետո էլ այդ տեղանքը տվեցին սկսեց այդ մակրումը Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանումը եւ դրանից հետո դասեր չվերցնելը կամ Լեռնային Ղարաբաղի երեք նախագահների օրինակը աչքի տակ չունենալը որոնք բախվում են այս այո առավել եւս երբ որ իրենք ասում էին որ շատ ուրախ եմ որ Արայք Հարությունյանը փոխվեց երջանիկ էին մարդիկ ու հիմա իրենց երջանկության համար որևէ պատասխան որևէ պատասխանատվություն չեն ուզում կրել ու չեն ուզում տալ Տեսեք պարոն Սարգսյան բայց այդ ամենի համատեքստում եւ ֆոնին հանրապետական կուսակցությունը հայտարարություն է տարածում որտեղ Ռուսաստանին դիմում է Ռուսաստանին եւ խնդրում է որպեսզի խաղաղապահներ այսպես կոչված կոնտինգենտը Լեռնային Ղարաբաղից դուրս չգան։ Ինչու է դա արվում։ Գիտեք, ինքը ուզում է, որ այդ կոնտինգենտը այդ արագությամբ ինքը ուզում է ժամանակ ձգի, ուզում է, որ կոնտինգենտը արագ դուրս չգա, ռուսները մտածեն, որ այստեղ հենարան ունեն, որ այդ հենարանը դեմ է Հայաստանի իշխանություններին, իրենք ասում են, որ որ ռուսները դուրս են գալիս Լեռնային Ղարաբաղից խաղապահները, դրա մեղավորը Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած սխալ քաղաքականությունն է։ Իրենք չեն ուզում ընդունել, որ աշխարհակաղակական իրավիճակ ու կարգ է փոխվել։
իրենք նույնիսկ Ուկրաինայի պատերազմից հետո չհասկացան, որ աշխարհի տրամաբանությունը, Ռուսաստանի տրամաբանությունը այսօր սեփական շահերի այլ դաշտում է, ու Հայաստանի Հանրապետության իշխանությունը ով է լիներ, իրենք միևնույնն է, նույն քայլերն էին արել։ Հայաստանը միևնույնն է կմնար վաճառքի օբյեկտ, արևտրի օբյեկտ։ Այո, այո։ Եվ կարծում եմ իրենք նաև այսօրվա քայլերով հույս ունեն, որ այդ զորքերը կարող են տեղափոխվել Տավուշ, իրենք փաստորեն փորձում են ամեն ինչ անեն, որպեսզի այնտեղ հրահարեն, որովհետև այդ գործընթացը եթե թույլ չես տալի, որպեսզի հայկական բանակը դուրս գա ու փոխարենա ադրբեջանական բանակն էլ հետ գնա ու փոխարենա երկու կողմում կանգնեն սահմանապահներ, այդ թույլ չտալը Ադրբեջանը կարող է ընդունել սեփական ստորագրումից հրաժարվելու, եւ փորձի այն ինչ որ սկզբից փորձում էր մինչեւ Երակոմ հանդիպումը ժամանակ էր ֆիքսել, ժամանակ էր տվել Հայաստանին, որ այդ մեր տարածքն է, կամ դուս կգա, կամ ենք ուժով կմտնենք, իրենք փորձեն նորից ուժով մտնել, եւ Ռուսաստան միանշանակ կհրահարի դրան։ Իսկ Կրակոսների դեպքում արյունահեղություն կսկսի, այդ դեպքում Ռուսաստանի կարմիր բանակը իր բովանդակության համաձայն կգա կմտնի այդ տարածք, կանգնի երկուսի արանքում, կփրկի մեզ ադրբեջանցի ժողովրդի երիտասարդ զինվորներին մահերից, եւ ինչ որ ժամանակավոր թուղթ ստորագրել կտա այդ տարածքի հետագա հանդիպում, որից հետո կսկսվի փարուխիզացիա, որից հետո կսկսի փարուխի դեպքերը, այո, այսինքն այս առաջին անգամ չի, այս մեկ դեպք չի, 100 տարի հետ կրկնվում է, նույնիսկ ավելին։ Մենք կարող ենք ֆիքսել որպես փաստ, որ Ռուսաստանի համար Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը ընդամենը սակարկման արևտրի առարկային թուրք-ադրբեջանական տանդեմի հետ։ Սա շատ կարեւոր է։ Միանշանակ է, այդպես է, մենք ուզում ենք ընդունենք, ուզում ենք չընդունենք։ Ուզում ենք հակադրվենք, ուզում ենք չհակադրվենք, արդարացնենք։ Դա կնայ փաստ է։ Ռուսաստանը չի թաքցնում իր նկարտումները այդ առումով։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարից մինչև արտգործնախարարի խոսնակ Մարիա Զախարովա ցանկացած պարագայում խոսում են, որ Հայաստանը չի կատարել իր պարտականությունները, եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը չի կատարել։ Ռուսաստանը դուրս եկավ Ադրբեջանից, իրեն այս տարածաշրջանում մնալու միակ հնարավորությունը մնացել է Հայաստանը, եւ ինքը օգտագործելու է իր բոլոր ջանքերը, իր բոլոր ինքը ոչ մի բանի առաջ չի կանգնելու, ներառյալ ահաբեկչությունների առաջ չի կանգնելու, եւ մեր ժողովուրդը դրան պիտի պատրաստ լինի, այնտեղ կանգնած մարդիկ պիտի հասկանան, որ այնտեղ կարող են այնպիսի պրովոկացիա անել, որ անկախ իրենց կյանքից իրենք ընկնեն այնպիսի իրավիճակների մեջ, որ հարազատներ ու բարեկամներ կորցնեն ու երկիրը մտնի պատերազմի մեջ։ Ռուսաստանը պրովոկացիաներ արել է իր երկրի ներսում, օտարի տարածքում պրովոկացիա անելը իր համար բացարձակ խնդիր չի, այդ գիտեն թե նախկինները, թե ներկաները, այդ թաքուն բան չէ, այդ ամբողջ աշխարհը գիտի։ Տերնախավի համար ռուսների կյանքը գրոշի արժեք չունի։ Իհարկե։ Ինչի՞ պետք է հայ կամ ադրբեջանցի կյանքը արժեք։ Իհարկե։ Իսկ ասենք, մարդիկ են, որոնք խոսում են արդարությունից, որոնք խոսում են, որ այ Նիկոլ Փաշինյանը կամ գործող իշխանությունը այն ժամանակ եկավ, մարդկանց խաբեց իր, չգիտեմ, խոստումներում չկար, որ այս տարածքները սահմանազատվելու է, հիմի խաբել է ու արդարություն է վերականգնել պետք, եւ այլը, եւ այլը բաներ են ասում, որոնք մարդկային ականջի համար հասկանալի լսելի է, բայց ընդհանուր համատեքստում ինքը բացարձակ ուրիշ տեղ է տանում։ Այս մարդկանց ես մի բան կարող եմ ասել, որ այս երկրում եղել է հոկտեմբերի 27, որի կարևոր վկաները, չգիտես ինչի, կամ ինքնասպան էին լինում, կամ բանտերում մեռնում էին, արագացված կերպով այդ դատավարությունները փակել են ու 120 վկայի չեն էլ արձակնել։ Դրանից հետո եղել է 2004 թվականի ապրիլի 12-ին, եւ ժողովրդի վրա ուժ է կիրառվել ու կուսակցական գրասենյակներ են փակվել։ Դրանից հետո եղել է մարտի 1, եւ տարսը մարտ է սպանվել, այդ մարտիկ երբեք այդ արտարությունից չեն խոսել։ Երբեք ձայն չեն բարձրացրել, որ ասեն, «Էս մեր ժողովրդին, այսքան հոգևոր ու կարևոր ժողովրդին 5000 դրամով հոգին ու խիղճն առնում եք, ձեր հոգին մի վաճառեք, ժողովուրդ, հոգին Աստծուն է, հոգին չեմ վաճառում»։ Իսկ ինչի չեն ասել, որովհետև այդ վաճառքը ռուսական ռուբլով էր, ու իրենք էլ ռուսական ռուբլով են,
ու իրենց խոսակցության համատեքստը ռուսական ռուբլով է հոգևորից խոսեն, թե մասնավորից, իրենց էությունն այդտեղ է։ Շատ կարևոր է նաև նշել, որ Իլհամ Ալիևը այսօր Մոսկվայում է։ Հայաստանի մասով ինչ բանակցություններ կարող են գնալից ձեզ։ Ալիևը ինչի է գնացել Մոսկվա։ Ես կարծում եմ, որ Ալիևը իսկապես ուզում է որպես պլան ամնալ, համոզված եմ, որովհետև Ալիևների ընտանիքը ֆինանսական միջոցների, նյութական հարստությունների եւ ճոխությունների եւ այլի բանալին գիտի, ինքը առաջի քարտուղարի տղա է, մեծացել է այդ ենթատեքստում։ Ճիշտ է, Իլհամ Ալիևի էլ Պուտինի համարել Ռուսաստանի նախագահ, երազանքը սովետական միությունն է իրենց, երջանիկ կյանքը եղել են սովետական միության տարիներին եւ այս երկու բանը իրենց ընդհանրացնում են։ Բայց Ալիևը այսօր ինքը անհամատ ավելի անկախ է, քան սովետական միության տարիներին իր հայրն էր եւ ինքը չի ուզում այդ կորցնել։ Չի ուզում Ադրբեջանը դարձնել Բելարուս։ Չի ուզում Ադրբեջանը դարձնել Բելարուս, ես սրանում համոզված եմ։ Եվ այդ առումով ինքը հասկանում է, որ այդ կոմունիկացիաները, որոնք կարող են գալ անցնել Ադրբեջանով, նախ իրենց մեջ կներառեն ադրբեջանական էներգոկիրները, երկրորդ, իրենց մեջ կներառեն, կբերեն ներդրումներ Ադրբեջանի Աֆշերոնի նոր հանքավայրերը բացելու առումով։ Իմիջայլոց այդ Ադրբեջանի նոր հանքավայրի վրա պայմանագիրը ֆրանսիական տոտալինն է։ Իրենք Ֆրանսիայի հետ տեսեք ինչ վիճակների մեջ են, բայց այդ պայմանագիրը դեռ խզված չի։ Այսինքն Ադրբեջանը չի ասում, որ չես այս Աֆշերոնի հանքավայրը չենք տալու տոտալին։ Վերջ իրենք, քանի որ մեզ այսպես են ասում, չէ, ինքը ուզում է այդ ներդրումը։ Ինքը ուզում է այդ գծի մեջ մնա։ Ինքը չի ուզում Իրանը մտնի այդ գծի մեջ։ Որովհետև Իրանը մրցակից է, որովհետև Իրանի հետ խնդիրներ կան, որովհետև Իրանի պարագայում այդ ճանապարհները կիսվում են, օգուտներն էլ են կիսվում, թե էներգոկիրներից վաճառված օգուտները թե։ Արևմուտքը իմ կարծիքով այս ապրիլի 5-ի հանդիպումից առաջ, ապրիլի 3-ին լուծեց դեր կարևոր խնդիրը, որը ապրիլի 5-ի հանդիպումից կարևոր էր, այդ քաղաքական խնդիրներ, որ Իլհամ Ալիևը ու պաշտոնական հաղորդակցության մեջ այդ գրված է։ Զանգերի միջոցով։ Այո, զանգերի միջոցով, որտեղ պաշտոնական թե պետական դեպարտամենտի պաշտոնական հաղորդակցության մեջ նշված, որ Ալիևը ասել է, որ ինքը ընդունում է 91 թվականն եւ Պրահայան համաձայնագիրը։ Իսկ մինչև այդ Ալիևը ռուսական հարթակ եւ այլ եւ այլ։ Պաշտոնական Ալիևն ասաց, որ այդ ռուսական հարթակ եւ այլ, եթե դուք ինձ պահում եք, ես այս հարտակում ինչ խոստացել եմ, այնտեղ էլ անում եմ։ Ստիպեք թող հայերը այդ հարտակում մնան։ Իսկ ռուսների դուրս գալը Լեռնային Ղարաբաղից կապ ունի այդ ամենի հետ։ Ես կարծում եմ, արևմուտքի ճնշման արդյունք է, թե ոչ։ Ես կարծում եմ, ոչ թե ճնշման, այլ Ալիևը նախ իր ժողովրդին ցույց տալու համար իր ամենազորությունը, իսկ ադրբեջանական ժողովուրդը ռուսատիաց է, շատ ավելի ռուսատիաց։ Հա, եւ ցանկացած մեզանից ռուսատիաց է, դա պարադոքս է, չէ՞։ Մենք ռուսական քաղաքականության զոհ ենք, բայց ադրբեջանցիները ռուսներին ավելի շատ են ատում, քան ստե մենք։ Ինչպես է այդպես ստացվել, ես չգիտեմ։ Արմատներ ունի, բայց այդ թեմային անդրադառնալու վերլուծելու խնդրը։ Երկար թեմա է։ Այո, երկար թեմա է, բայց կա հետեւյալը, որ ենթադրենք Իլհամ Ալիևը Ռուսաստանի նախագահին ասում է, իմաց չունի, մնացել եք, ասենք լավ 8 ամիս էլ մնացիք, մինչև 2025 թվի, հա, հունվարի 1, 25 թվին պիտի գնաք, հունվարի 1-ով պիտի գնաք, ով ասում, որ պիտի պարտադիր նոյեմբերի 9-ին գնաք, 8 ամիս է մնացել, ճիշտ կլինի գնաք։ Պուտինը ինչ պիտի ասի, որ չեմ գնում։ Տարբերակ չունի որևէ բան ասելու։ Հենց ամբողջ խնդիրն է սրանում է, որ այսօրվա Հայաստանի 5-րդ շարասյուն իշխանությունները չեն հասկանում, որ այդ Պուտինը զրո տարբերակ ունի։ Զրո տարբերակ ունի այդ Ալիևի մոտ։ Ինքը որևէ պարագայում զրո տարբերակ ունի։ Ինքը չի կարողանալու Ադրբեջանին հակադրվել։ Էնպես ինչպես չկարողացավ հակադրվել, Լավրովը մեծ-մեծ խոսում էր, բայց աղբանում այդ համատեղ ռուս-թուրքականը, ՆԱՏՕ-ին վերեցին, դրեցին ու ռուսները իրենք համաձայնեցին աղդամում համատեղ լինել։ Ու այդ աղդամում համատեղը ռուս-թուրքականը երբեք որևէ դիտարկում չարեց։ Այսօր էլ իրենք դուրս եկան, ենք մնա, թուրքը մնալու է։ Էս մնալու է։ Իհարկե մնալու է։ Իհարկե մնալու է։ Ինչպես այն ժամանակ 20 թվի պատերազմից հետո այդ Պուտինը որևէ տարբերակ չուներ այդտեղ հակադրվելու, այսօր առավելի եւս, այսինքն եթե Ալիևն ասել է պիտի դուրս գաս, ինքն էլ սուսուպուս դուրս է գալիս։ Բայց Ալիևը ինչի է գնում Մոսկվա այդ դեպքում։
Գիտեք ինչ, Ալիևը նորից եմ ասում, ինքը չի գնալու ոչ խաղաղության համաձայնագրի ստորագրման, ոչ Եվրոպայի հետ ամբողջական հակադրվելու, ինքը պահելու է իր ստոները. Դուք 26 տարի մեզ արհամարել եք, դուք բանակցել եք, ոչինչ չեք տվել, իրենք են մեզ ցեղասպանել եւ այլ ինքնապաշտպանական այս բաները. Ինքը նաեւ չի մերժելու ամբողջությամբ Ռուսաստանին, մինչեւ տեսնի, թե ռուս-ուկրաինական պատերազմը ինչ ընթացք է ունենում. Եվ մինչև տեսնի, թե Միացյալ Նահանգներում ով է ընտրվում. Սա քաղաքական շատ պարզ տրամաբանություն է, որովհետև այս տրամաբանության ենթատեքստում այն ինչ որ ռուսները հրահարում են իրեն, գնա ու մտի որևէ գյուղ, որևէ տարածք, Ալիևը չի մտնում ու չի անում. Ոչ թե չի մտնում ու չի անում, որ ուժերը չի բավարարի, ինքը գիտի, որ ուժերը կբավարարի այսօրվա պարագայում. Հա, շատ զոհեր կունենա, բայց ուժերը կբավարարի. Որովհետև իրենք իրենց բնակչությամբ 10 միլիոն են, մենք մեր բնակչությամբ 3 միլիոն էլ չկանք. Սպառազինության առումով 4.5 անգամ այսօրվա դրությամբ ավել են. Իսկ ինչի՞ չի գնում։ Չի գնում մի հատ պարզ պատճառով, որովհետև կմտնի պատժամիջոցների տակ. Իսկ մտնելուց հետո ինքը գիտի, որ հենց մտավ, ռուսները գալու են արանքում կանգնեն, ասելու են, իսկ ինքը մտնում է հետո տալիս է ռուսը, ինքը բացում է միջանցքը, ու ո՞նց է պահում այդ միջանցքը։ Ասենք այդ 45-6 կիլոմետրը ճեղքելը թուրք-ադրբեջանական Շուշիի համաձայնագրի այդ ենթատեքստում միացյալ ուժերով այսօր բարդ խնդիր չի, մանավանդ այսօրվա տեխնիկայի պարագայում, որ ռազմական տեխնիկան 60-70 արագությամբ կարող է անցնել առավել ևս, որ երկնքից իրեն ապահովում են, բայց ինքը չի անում, ինքը ասում էր, չէ, ուժով, երկաթե բրունցքով եւ այլը, հետո հրաժարվեց այդ երկաթե բրունցքից, հիմա ընդհանրապես այդ միջանցքի մասին չեն խոսում, խնդիրը տեղափոխել են Տաուշ այլ տեղերում, խնդիրներ անելու, որ հնարավորություն ունենան, բայց ինքը գիտի, որ այդ վերցնելուց հետո պիտի տա ռուսներին, որ ռուսներն ուղեկցեն, հիմա ինքը այդ անում է, ընկնում է պատժամիջոցների տակ, ընդհանրիկը բազմաթիվ բարեկեցություններից է զրկվում, ինքը Եվրոպա գնալուց է զրկվում, ինքը պլանայից վերածվում է ավելի վատը, քան Իրանը, ու Արևմուտքը ու Չինաստանը սկսում են ճանապարհները մտածել տանել Իրանով, որպեսզի տրանսսիբիրյան մագիստրալը չօգտագործեն կամ ալտերնատիվ տարբերակ ունենա, նույն չինացիները, որպեսզի Ռուսաստանը շրջանցեն Եվրոպա գնալուց, ո՞նց են պիտի գնան, կամ Ադրբեջանով, կամ գան Իրանով, Հայաստանով, այսպես գնան, ուրիշ տարբերակ չունեն, ու որում Չինաստանի դեսպանը ինքը բարձրաձայնեց, երկու ամիս առաջ ինքը այստեղ Հայաստանում բարձրաձայնեց, որ Չինաստանի մեկ գոտի մի կուղի ճանապարհը ցանկալի է, որ անցնի Հայաստանով ու Վրաստանով, ինչի հետ բարձրաձայնեց, որտեղ տեսավ, որ ասենք Միացյալ Նահանգների պետ քարտուղարը գալիս է Միջին Ասիա, Մակրոնը, ով չինական ծրագրերում ամենա եզակի Ֆրանսիան եզակի պետությունն է, որ Չինաստանի հետ համատեղ ծրագրեր ունի, որ իրականացնում է, գալիս է այնտեղ, Մակրոնը այս տարածաշրջանում ամենալուրջ խաղացողներից է, ու այն թշնամանքը, որ կա, ոչ թե Հայաստանի հանդեպ բարեկամության հարցը կամ Հայաստանին զենք տալու հարցը, այլ Եվրոպա-Իրան կապող օղակն է, Իրանի Իսրայելի միջև բանակցային բան մտցնող օղակն է, հիմա ասենք Նաթանյահուից սկսած իր վարկանի շենքնող վարկանիշը պահելու համար ձգտում է պատերազմի, Պուտինը ընդհանուր թշնամու կերպարը ստեղծել է, մտել է Ուկրաինայում դուրս գալու համար, իրեն պետք է ինչքան շատ օջախներում խնդիր ունենա Արևմուտքը, այնքան լավ իր համար, այս առումով ձեռքերը տակացնում է նաև Սի Ցինպենը, որովհետև ձրիով գազ է առնում Ռուսաստանից, նույնիսկ ինքնարժեքից էժան եւ այլու, այս խնդիրները իրեն ձեռնատու է, նույն վիճակն է նաև Էրդողանի համար, նույնն է նաև Իլհամ Ալիևի համար, սրանք շունչները կտրված սպասում էին, որ Միացյալ Նահանգները այդ փողը չտա, երևի Թրամպը խոստացել էր, որ այդ գումարները իր հանրապետականները չեն քվյարկելու ու չեն տալու, ու այս լուրջ պարտություն է, իրենք մտածելու բան ունեն, ես կարծում եմ հիմի Ռուսաստանում Իլհամ Ալիևի այդ հանդիպումը Պուտինի հետ մի քիչ այլ երանգներ կունենա, ինքը մի քիչ ավելի զգուշավոր կլինի, բայց ինքը այդ հանդիպումները պահելու է, թե Պուտինի հետ, Սովետական Միությունը հիշելով, իր հայրիկին հիշելով, թե Միացյալ Նահանգների հետ, որ ես պլան անեմ, տեսեք, ես Ռուսաստանին ժամանակի շուտ իմ տարածքից հանեցի, իսկ հայերը պահում են, այ իրենք են պահողն ու խանգարողը, այ մեր ու ոսկեպարի միջ ռուսական հենակետ է կանգնած, եւ հայ այդ էքստրեմիստները,
որոնք մեր տարածքի հանդեպ միշտ նկարտումներ են ունեցել ռևանշիստները նորից ուզում են այդ տարածքները որ մերն է որ նույնիսկ իշխանությունն ուզում են չտալ ու ռևանշի փորձեր են անելու հետևաբար ես իմ սահմանները պիտի ամրացնեմ այսինքն ինքը իր համար բոլոր ուղություններով ալիբին պահում է ուժի դիրքերից խոսալու եւ ուժի սպառնալիքով բանակցությունների ընթացքում հնարավոր մաքսիմումը իրը մցնելու Բայց բարեբախտաբար Հայաստանի իշխանություններն էլ կարողանում են ֆիքսել Ալմատին։ Այսինքն, այնպես չի, որ ինքը իրենն անցկացնում է, Հայաստանն էլ ոչ մի բան չի անցկացնում։ Որովհետև Հայաստանն այսօր միջազգային հանրության համենայն դեպս արևմուտքի տոտալ աջակցությունն ունի։ Ու արձագանքը մենք տեսնում ենք ՋՈՒԿ-ից սկսած եւ Թուրքիայով վերջացած։ Իսկ ես խելոք աշխատանքի արդյունք է։ Թող Հայաստանի իշխանություններից որևէ մեկը, նույնիսկ այն 91 թվականից հետո, ասենք, են որ ժողով հայաստավարություն հայաստան ժողովրդավարության կղզյակ էր ասի որ ինքը աշխարհով մեկ այս կարգի աջակցություն է ունեցել ու հայաստանին նման մոտիվացիայով օգնության ձեռք են մեկնել չի եղել իսկ այդ նաև որոշակի աշխատանքի արդյունք է միայն ժողովրդավարությունը չի էստեղ ու միայն տարածաշրջանային խնդիրները չեն Ճիշտ է, աշխարհն իր մտածումն ունի, աշխարհը հասկացավ, որ ժողովրդավարությունը պաշտպանության կարիք ունի եւ համար մեկ խնդիրը այսօր աջակցելու ժողովրդավարության պաշտպանության վրա է, բայց կան նաեւ կոմունիկացիան եւ այլ բազմաթիվ շահեր, ինչի առումով էլ Հայաստանի իշխանությունը ճիշտ դիրքավորվեց եւ այսօր մեզ աջակցում են։ Եվ ես համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Որ ամեն ինչ լավ է լինելու, Հայաստանը լավ ապագա է ունենալու, անկախ այն ճուզողներից, ու մեր երկիրը իսկապես ազատ անկախ է լինելու, ու մեր երեխեքը չեն երազելու գնան Միացյալ Նահանգներում կամ Նիդերլանդներում աշխատեն, որովհետև այդ ձեռնարկությունները Հայաստանում էլ են լինելու, Նիդերլանդցին դեռ գալու է այստեղ աշխատի, որտեվ այստեղ իրեն ավելի են վճարելու։ Պարոն Սարգսյան, թույլ տվեք այս լավատեսական նոտայով ավարտենք մեր հաղորդումը այս կարճ ժամանակահատվածում, սահմանափակ ժամանակահատվածում Ձեզ հաջողվեց բավականին լայն, ես կասեի սպառնալիչ վերլուծություն տալ տարբեր հարցերով, շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրն էր Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։